Եվրամիությունը կառաջարկի Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր 15-րդ փաթեթում ներառել մոտ 50 ֆիզիկական և 30 իրավաբանական անձ։ Այս մասին հայտնում է Bloomberg-ը հղումանելով իր մոտ եղած փաստաթղթերին։ Փաստաթղթերի համաձայն հիմնականում նախատեսվում են նոր սահմանափակումներ մտցնել ռուս ռազմական արտադրողների, ինչպես նաև չինական որոշ ընկերությունների նկատմամբ, որոնք իբր նրանց մատակարարում են անօթաչու սարքերի արտադրության մասեր։ Ենթադրվում է, որ նոր պատժամիջոցների տակ կարող են հայտնվել նավթի փոխադրմամբ զբաղվող ռուսական ընկերությունները, ինչպես նաև զինվորականներն ու ընկերությունների ղեկավարները։